Պարոն Պապիկյան, չնայած դուք հերքում եք, որ սա նախընտրական քայլ չի, բայց այդուհանդերձ, տեսեք, դուք որոշել էիք նախագծով, որ ամռանն է դա արվել, այսինքն ընտրություններից հետո զորակոչի ժամանակ, բայց փոխվեց միանգամից Նիկոլ Փաշինյանը մի օր որոշեց, որ դա լինելու է ձմռան զորակոչի ժամանակ։ Այստեղ այլ կարծիք կարող է լինել, ոչ, եթե ոչ նախընտրական, սա տեղավորվում է նախընտրական այդ քարոզարշավի մեջ։ Իհարկե կարող է, որովհետև մեր հանրության արձագանքներն ենք հաշվի առել։ Անկեղծ ասած, ի տարբերություն գործող զինծառայողների վրա տարածելուց, այն ինչ հիմա մենք արել ենք, այսինքն հունվարի 1-ից ուժի մեջ մտցնելը կամ օրենքը այդ ձևով անցկացնելը, նրա մասին է, որ եթե հունիսին դա տեղի ունենար եւ դրա մասին արդեն խոսակցությունները կային նոյեմբերից, դա կլիներ հունվարի 1-ից հետո բանակ գնացողների համար անարդար։ Ու երբ կար հնարավորությունը, հաշվարկները մեզ թույլ էին տալիս դա անել ավելի վաղ, բնականաբար մենք լսելով, անսալով մեր հասարակության մտահոգություններին, խնդրանքներին, ժամանակ չգիտեք, որ հունվարին գնացողների նախագիծը չենք քննարկել, ներողություն, նախագիծը շրջանառել էինք։ Նախագիծը շրջանառելուց հետո երբ դրվել է ի դրαφտ համակարգում, երբ մարդիկ սկսել են դրա մասին կարծիքներ հայտնել, քննարկումներ, նամակներ տարբեր, բնականաբար մեզ համար էլ ակնհայտ է դարձել, որ շատ ավելի ճիշտ կլինի, եթե մենք դա անենք հունվարի 1-ից, եւ մենք այդ որոշմանը հանգել ենք եւ վարչապետը դրա մասին հայտարարել։ Պարոն Պապիկյան, իսկ հունվարից նախատեսված է սպայական աշխատողների աշխատավարձի բարձրացում։ Հունվարի 1-ից աշխատավարձի բարձրացում։ Նախատեսված է։ Հարգելի գործընկերներ, ատեստացիոն համակարգը ներդրված է, այն ընթացքի մեջ է, եւ կարծում եմ դրանից լավ աշխատավարձի բարձրացման հնարավորություն չի կարող լինել։ Իսկ ինչ եք անում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար։ Բավականին լուրջ պաշտոնատար ներգրաված են եղել ատեստավորման ոլորտում, շահագրգիռ մարդկանց կազմակերպել, որպեսզի նրանք Եվ ուր են հիմա նրանք, եւ ուր են հիմա նրանք։ Աթոռին են, բայց ինչ եք անում մնացած ոլորտներում զսպելու ուղղությամբ։ Կարծում եմ մեր հետևողականությունը նրա մասին է, որ մենք այս հարցում շատ լուրջ ենք տրամադրված, շատ հետևողական ենք եւ բնականաբար այստեղ ներում չի լինելու ոչ մեկին։